Մրցանակը հանձնում է Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության մեծարգու վարչապետ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծարգու նախագահ, Վարձագույն դատական խորհրդի մեծարգու նախագահ, Սահմանադրական դատարանի մեծարգու նախագահ, կառավարության հարգելի անդամներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, պետական այրեր, միջոցառման հարգելի մասնակիցներ։ Ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ և մասնակցել մի միջոցառման, որը իսկապես կապված է մեր ժամանակների հերոսի հետ։ Ընդհանրապես մարդիկ իրենց կյանքում միշտ փորձում են հասնել կատարելության։ Ինչքանով էլ ստացվում իրենց մոտ, չենք կարող մենք գնահատել։ Երևի մենք ամենքս մեր մեջ ունենք այդ գնահատականը։ Եվ պատճառը դա է, որ մարդ միշտ փորձում է իր ստեղծագործական մտքով, աշխատանքով հասնել դրան։ Իշխանությունների, կառավարությունների հիմնական խնդիրը նա է, որպեսզի ինքը այդ մարդկանց այդ հնարավորությունները տա։ Իշխանով հասարակությունը պատրաստ կրնի նաև օգնել պետությանը, իշխանությանը, որպեսզի այդ հնարավորությունները իրականություն դառնան, կախված է մեզնից, յուրաքանչյուրիցս։ Բայց ամենակարևորը, հաջողության է անցնում այն մարդը, որ իսկապես այդ ճանապարհով է անցնում և փորձությունները հաղթահարում է և չի հուսահատվում։ Մենք իսկապես ապրում ենք դժվարին ժամանակներ։ Մենք իսկապես վերջին 30 կամ մի քիչ ավելի տարիների ընթացքում տեսանք, ապրեցինք այնպիսի մի իրադարձություններում, որոնց մասին նախկինում չենք էլ կարող ընդհանրապես մեր պատկերացումների մեջ ունենալ, որ այդպիսի ժամանակներ կգա։ Բայց այդպիսին է մեր կյանքը, և մենք պարտավոր ենք այս փորձությունները հաղթահարել, այս դժվարությունները մի կողմ դնել և մեր հիմնական նպատակին հասնել՝ ինքնիշխան պետություն կառուցել։ Սա է մեր հիմնական նպատակը, սա է մեր խնդիրը, սա է այսօրվա իշխանությունների, այսօրվա կառավարության ազգային ժողովի գործադիր դատական համակարգի բոլոր պատասխանատուների խնդիրը։ Ինչքանով մենք կհաջողենք, այնքանով կապացուցենք կամ կցույց տանք, որ իսկապես մենք սիրում ենք մեր պետությանը, սիրում ենք մեր հայրենիքը, սիրում ենք մեր երկիրը, մեր հողը։ Եվ այլ գաղափար, այլ միտք չի կարող լինել առավելևս այսօրվա այս դահլիճում։ Եվ այսօր մենք փորձում ենք առանձնացնել կամ ավելի շուտ ներկայացնել հանրությանը մարդկանց, ովքեր իրենց աշխատանքով, ովքեր իրենց աշխատասիրությամբ իրենց երազանքը իրականություն են դարձրել։ Սա է մեզ ձեռքբերումը, որ կա բոլոր այն մարդկանց մոտ, որ մեր տեսանք այս թեկնածուների մեջ։ Եվ երբ որ նայում եք այս մարդկանց կենսագրությունը, նայում եք այս մարդկանց, մեկ անգամ ևս հասկանում եք, որ իրականում ամեն ինչ իրականություն կարելի է դարձնել։ Հարկավոր է միայն ցանկություն, աշխատասիրություն և իհարկե նպատակ։ Նորից եմ կրկնում, բոլորիս համար երևի նպատակը հենց պետություն, անկախ պետություն ունենալն է, որը հնարավորություն է տալիս բոլորիս ստեղծագործական աշխատանքով զբաղվել։ Եվ այսպես, այն մարդը, ում ես պետք է շնորեմ այս մրցանակը, դա Բենյամին Պողոսյանն է, քանդակագործ, ես գյումրեցի եմ, տեսել եմ ծնովս ոնց է ստեղծագործում, իմ մոտ էլ է սեր առաջացել քանդակի հանդեպ, տարբեր ոճերի և ռեալիստական և աբստրակտ։ Ես տար 2 ամսվա ծառայող էի, ամսը 27-ն էր, տագնապով գնացինք մեր պոստեր տեղեկին կողքը։ Ես վիրավորվեցի, շանսերը շատ քիչ էր ողջ մնալու, բայց ես պայքարեցի, որ ապրեի։ Սիրո թեման երբեք չի թողնում ինձ, որ հուսահատվեմ հավեսս փախնի աշխատանքներից։ Պետք է հույսը երբեք չմարի մարդու մեջ։ Ամեն պարագայում պետք է հավատքով մոտենա ամեն ինչին։ Նպատակ ունեմ քանդակի 10-10 վարեմ երեխաներին 10 վանդեմ և իրենց աշխատանքներով և իմ աշխատանքներով ցուցահանդեսներ ունենանք տարբեր տեղերում։ We'll be right back.
Ողջունում եմ բոլորին, պարոն նախագահ, ազգային ժողովի նախագահ, պարոն վարչապետ, բոլոր հյուրերին, մեր բոլոր մասնակիցներին. Իմ խորին շնորհակալությունը առաջին ուզում հայտնել մեր նահատակված հերոս եղբայրներին, որ իրենց շնորհիվ կազմակերպել այս գեղեցիկ միջոցառումը. Շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն վարչապետին մրցանակի համար. Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ներկա գտնվելու այս գեղեցիկ միջոցառմանը.